ոչն, որովհետեւ ի վերջո ցանկացած հավակ, որը պետք է կազմակերպի եւ մարտիկ կան, ենթադրում է նաեւ են որոշակի քաղաքական գործընթաց, այդ տվում եւ մեկնարկային ցույցերի արկայությունը, ինչպես Փաշինյանի դեպքում։ Հիմա այդ մարտիկը ասում են մեզ չի տրվում հնարավորություն մեր բողոքի ձայնը հրաապարակավ բացարձակներում արտահայտելու, որից հետո այդ մարտիկը գա ինքը միանային։ Հիմա այլ բան է ինչ տեղի կունենա, երբ արտակարգ դրությունը վերացի, բայց կար ցանը Ա, որի ժամանակ կարող էին ինենք այդ մոբիլիզացիան ապաովել, որովհետեւ ի վերջո այդ ժամանակ իշխանությունը որոշ իմաստով նաև խոցված էր։ Եվ սա է իրենց հիմնական փաստարկը, որ օ, քի թույլատրվում դա իրականացնել։ Եվ և մյուս կողմից էլ նաև ձեզ կասեն, քանի որ խոսեցի կոռոնավիրուսի այդ հետ կապված հանձնաժողովի մասին։ Ձեզ կասեն, որ դուք եք կտեսնեք մեկ ամիս անց, որ իշխանությունը տապալելու է այդ նախագիծը եւ ուրեմն դեր նաև գործիքակազմը ընտրած արժանավետ չէ։ Մենք իլյուզիաներ չունենք, որ իշխանությունը տապալելու է, եթե տապալի կա տապալելուցսս։ Բնականաբար այդ գործը պետք է արվի։ Այսինքն մենք ամեն դեպքում ենք քննելու այդ process-ը եւ պատասխանատուների անունները տալու ենք հետեбя բորձի քակազմը միտված չի իշխանապողության համար գործիքակազմը միտված է տվյալ իրավիճակում բացթողումներ անող մարդկանց պատասխանատվության ենթարկելուն։ Ինչ վերաբերում է իշխանության իշխանապողությունը, եթե նայեք Հայաստանի ինդիմադիր պատմությունը, դուք կտեսնեք, ոան ընդհանրապես զառովել են ինչ-որ դաշինքներ, ուժեր, երյակներ, քարյակներ, հնգյակներ, վեցյակներ, հետո դրանք քանդվեր են, հետո իրանք սկսել են իր այդ բանավիճել, հետո բաներ, բայց իրանք մի բան բաց են թողել։ Ինակը, եվ այն օրինակը, որ Այփաշինյանը մենակով քայլեց հետո միացան եւ հեղափոխություն եղավ, այ մի օր մեքստողան մենակով քայլենք մենք հեղափոխություն կանենք, բਾਕի դա նշանակում է, որ ընդհանրապես չի մնան հայաստանի քաղաքական պատմությունը եւ ընդհանրապես չի հաշվանալ հայաստանի քաղաքական գործընթացները։ Փաշինյանը երբ որ սկսեց մենակով քայլել, շուրջ 20 տարի երկրում տարվելա անդիմադ իր աշխատանք, որ մի օր մեկը մենակով քայլի եւ լինի հեղափոխություն։ 20 տարուց էլ ավել Եվ այդ նույն 20-տարիների ընթացքում ժողովուրդը հարստահարվել է Հայաստանի եւ երկիրը ամենա խայտարակ իրավիճակներում է հայտնվել պետական կառավարման համակարգը ամոցությամբ։ Եվ դա ուղակի մռանալ ու ասել, որ այս երկու տարում իրավիճակը փոխվեր եւ այս երկու տարի իրավիճակը փոխվելուց հետո մենք որ թողան մեկը գնա մենակով քայլի հեղափոխություն կլինի, ուղակի աբսուրդի, ուղակի ծիծաղելու են այդ մարդիկ իրंचं վրա, parzavor հավաքների ազատության համար լուսավոր հայաստան գործակցությունը խորհթանում կռիվա տվել, որ հավաքների ազատությունը վերականգնվի, եւ ցույցեր ճանելու, ցույցեր անելու մտածում մենք չենք ունեցել, բայց ովքեր որ ուզեցին անեն, նրանց այդ իրավունքի համար մենք կռիվ ենք տվել, պայքարել ենք։ Բայց ես ես վստահում եմ, արդակա դրությունը դադարելու՞յա։ ը Ցույցեր անելու նախորդությունը վերականգնվելու է։ Եվ Հայաստանում չեն լինելու հազարավորների ցույցեր, որը կարող է բերել իշխանապողության, ինչու որովհետեւ դրա ауրան չկա, ինչու որովհետեւ դրա նախադրյալները գոյություն չունեն։ Իս ցանկացած process, որ դու կսկսես առանց դրա նախադրյալների, դու սկսզբանը պարտված ես։ Այսինքն դու կuzես ինչ որ մեկ իրաժանականը, հետո գա գտնուես միլիարդ հիմար վիճակում։ Եվ ուրիշ բան ասեմ, նայ վետրաժարականի բանջի հետ կապված դուք hiç եք իրաճարականների բանջի ինչ պես էին որ վարչապետը պետք է հարաճարական դա գործո ուժը ներսի ծենտրի նոր մարդ այդ պիսի քաղաքական абսուրդ ես ուղակի չեմ լսել ինչու եմ սա ասում որովհետեւ թե մարդիկ մոռացել են որ սա կառավարման համակարգ ունի այս այս հակառակորման համակարգ կառավարման համակարգ կա այսինքն իշխանությունը իր ներսի ծենտրի մարդ ը որի քաղաքական մեծամասնությունը այս իմքայլը դաշինքն է։ Բայց ես ինձ այդ կառավարության մեջ չեմ պատկերացնում եւ դրա մասին ասել եմ եւ մենք մեզ։ Հետեամար այդ առաջարկի ինչ մասին, ասես այն ուժերը որոնք ունեն ծայրայղ պանջ, ասում են եկեք ազգային համազորական կառավարություն ձևավորենք։ Իրանք իրենց դրա մեջ տեսնում են, իսկ դրա բազան իմքայլը դաշինքն է։ Նրանք չեն ասում եմ parlamenti tsereyk, ասում են parlamenti tsereyk, արտահայտություն ենք պանջում։ Որի՞ժ ձև կլիներ այդ պահանջ։ Իրանց ասում են, «եզ մեծամասնությունը ոդրի ուրիշ մարդ»։ Բայց ույլ թվենք մի քաղաքական դրվագել հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը երբ սկսում էր իր քայլ առ շավը, պահանջը նույնպես ին էր, ասում էր, եկեք պետության ղեկին եղած մարդուն ճնայած համակարգին հերացնենք եւ թող շաունակությունը այդքան չէր ասում, բայց նույնիսկ եթե ասեր, հիմա մեր մյուս ուժերը կասեն, որ դա ամཐամենը հնարք է։ Հենց Փաշինյանը, որպես ամենաբարձր վարկանիշ ունեցող անձ, արանքից է, ասած, դուրս գա, իշխանական բուլգը կքանդվի եւ այլն հնարավոր է։ ეგ է, ეგ է քննակեն նայած սցենարը։ Ասենք դա հնարքա պլանը, նայած որ Փաշինյանը հանրահարօականտա նրա փոխանցումը ինտերվյուի չի դեմ անը, որի հետ կպայմանավորվեն իրանք plana da yar motavapes եւ ուցանանից հետո արդեն այդ ինչ հատը լինի արտահերձություն խորտանացրեն բան ելի գալիս են իր նախորդ assessment-ին որ իրենք մոռանում են որ դրանից առաջ 20 տարի աշխատանք կարել Հայաստանում որ ամբողջ մի ռեժիմ թալանչիա ամբողջ մի ռեժիմ հանցագործ է եւ դրա դեմ պետք է պայքարել 20 տարի աշխատանք կարել եւ ավելին Էդ 20 տարվա ընթացքում բոլոր մակարդակների ինտրուցիոնները կեղծվել են։ Բոլոր մակարդակների։ Այսինքն, այդ ամեն ինչը մորանան։ Այսինքն, փաշինյանը այդ ամեն ինչի գիտեր, այդ այդ չլինի, նացում, նացացում, մենք, եւ ասում եթե սերս արքսանաճ լինի, վարչապետի տնկացումն նա ցածը կքանդենք մենք։ Եվ այդպես էլ եղավ։ Իրանք չեն հաշվում, որ այդ 20 տարին հիմա չկա։ Այդ թալանի ինտրուցիոնները կեղծելու 20 տարին չկա միապ պետքա դալինեք օրինակ կա այլ ինչ չէ կա այլ ինչ չէ կա կա դժգոհություն օրինակ մենք ասում ենք եւ անթատ ասել են որ մեծ դժգոհություն կա մեծիաստապություն գործող իշխանություններից որի դեմ անթատ առնուման աղքին իշխանությունը այդ դժգոհությունը հենց սրվում է աղքին իշխանությունը օգնությանը հասնում Նիկոլ Փաշինյանին։ Նրանք դրանալ եմ ասում ինստիտանակ պայմանավորված են, այսինքն հենց այդ պայիներն իրանք դուրս են գալիս ասում են։ Դրանք պետք է հերանան, իհարկե ասում եմ, լավ, ինչքան է դժգոհ ենք, ինչքան են վածն են այս մարսպետները, նախարարները, վարչապետը խոստումները չի կատարի, բայց ավելի լավ է սրանք մնան, քանստեն նրանք կան։ Ու գայցեն էս կողքում կոնկրետորը կողք դա։ Այդուհանդերս կամ ընդուններ, որ այս երկու տարվա ընթացքում գուցե որոշ հարցերում բայց իշխանությունը հաստրել է գերազանցել նախկիններին, եւ օրնակ կարծում եմ արդարացի օրենքը հիշեցնեին, որ նախկին նախորդ խորհրդաանոց չի եղել ընդիմադիր խմբակցության ռեկովարի նկատմամբ հարցակում, չգիտեմ, այս տեսի ապարքեվատրումներ չեն Եու? եղել, հա, եղել են շատ ուրիշ բաներ։ Եվ ի վերջո հաշվի առնենք, որ երկու տարվա ընթացքում եւ հերոստատեսությամբ եւ մեդիայով այդ տիպի ցարտիկ հնչեցնելու հնարավորությունը ավելի մեծ է եղել, եւ դա պետք է որ ինչ-որչապ կոմպենսացնել այդ 20 տարինը։ Գուցե սա է հաշվարկի հիմքը։